Չնայած նրան, որ Ադրբեջանի ղեկավարությունն ամենքեր փորձում է հերքել, որ Լեռնային Ղարաբաղի դեմ պատերազմում Թուրքիայի անմիջական մասնակցությամբ ներգրավվել է Սիրիայում եւ Լիբիայում կռվող ահաբեկչական կազմակերպությունների վարձկանների, դրա ապացույցները բազմաթիվ են։ Մասնավորապես տեսանյութերից մեկում երևում է, թե ինչպես է արաբական արտաքինով եւ արաբերեն խոսող վարձկանների մի խումբ ինտենսիվ կրակում ինչ-որ ուղղությամբ։ Զինուժ մեդիան մարակրկիտ ուսումնասիրության ենթարկեց տեսանյութը։ Մասնավորապես, մեզ համար ակնհայտ դարձավ, որ վարձկանների հագուստի հիմնական մասը Ադրբեջանի սահմանապահ զորքերի համազգեստն է։ Խնդրեմ, գտեք գոնե 3 տարբերություն։ Հաջորդ դրվագը, ինչպես տեսնում եք, գործողությունների տեղանքում առկա է 2 միավոր տեխնիկա՝ հերվում գտնվող զրահամեքենան և կադրի աջ կողմում ամենագնացը։ 2 դեպքում էլ գործ ունենք ադրբեջանական բանակի սպառազինության մեջ գտնվող տրանսպորտային միջոցների հետ։ Համոզվելու համար տեղափոխվենք 2017 թվական, իդեպ Նախիջևանում անցկացվող զորահանդես։ Ինչպես տեսնում եք, զորահանդեսի ընթացքում անցնող զորահամեքենան և տեսանյութում հեռվում երևացողը նույնն են։ Բացարձակ նույնն է նաև ամենագնաց մեքենան, Բաքվի զորահանդես և մեր օրեր։ Եթե ամբողջացնենք, ապա ակնհայտ է դառնում մի քանի գործոն. արաբական արտաքինով և արաբերեն խոսող խմբի հագուստը նույնն է, ինչ Ադրբեջանի սահմանապահ զորքերինը։ Վարձկանների խմբի տրամադրության տակ են ադրբեջանական բանակի զրահամեքենա և ամենագնաց։ Իդեպ, տեղին է նաև վերհիշել, որ Լեռնային Ղարաբաղի դեմ պատերազմ սկսելուց առաջ ադրբեջանական սոցցանցերում բազմաթիվ տեղեկություններ հրապարակվեցին, որոնց համաձայն իշխանություններն արգրավում են քաղաքացիների պիկապ տեսակի մեքենաները։ Հիմա արդեն ակնհայտ է դառնում, թե ինչ նպատակով էր իրականացվում այդ գործողությունը՝ բարձկան ահաբեկիչներին տեղափոխելու համար։ Ադրբեջանական բանակն ակտիվորեն օգտվում է բարձկան ահաբեկիչների ծառայություններից և դա այլևս ակնհայտ է։ Դավիթ Դավթյան, Զինուշ